Որոնք են լինելու ձեր առաջնահերթությունները եւ ոլորտի բացերը արդեն հարցրել եք, ուսումնասիրել։ Դեռ չէ։ Դեռ ծանոթանում եմ կոլեկտիվին։ Իսկ մինչև հիմա գիտեք, որոնք են ամենախոցելի կետերը, բացերը մեր։ Այդ հարցով մենք կհավաքվենք ու միասին կքննարկենք։ Պարոն Ալթունյան, Ու բանախոսը ոչ միայն ես կլինեմ, այլև դուք։ Պարոն Ճիշտ է, որ ձեզ նախարար նշանակեցին, որովհետև Կարեն Կարապետյանը ընտրել ընկերն այդ արժանիքի Ու Կարեն Կարապետյանը այսօր պետք է արդյունքներ տա։ Ոնց եք կարծում, ուղղակի ընկերության համար ինքը կնշանակեր։ Բայց դուք ընկերն եք։ Մենք ծանոթ ենք, մտերիմ ենք եւ ես հասկանում եմ ինքը ինչա ուզում անել։ Պարոն նախարար, մինչև հիմա շատ բժշկության մեջ շատ ոլորտներում ունենք մասնագետների բաց եւ բոլորը աշխատում են բուժում ստանալ արտերկրում, հատկապես Գերմանիայում եւ այլն։ Ինչ պետք է անել այս բացերը լրացնելու համար։ Մոտեցնել Հայաստանի որակը Գերմանիայի որակին, շատ հասարակ։ Ինչու չի հաջողվել։ Ինչպես։ Ինչու մինչև հիմա չի հաջողվել։ Չեմ կարող ասել։ Ես դեռ ծանոթանում եմ գործերին։ Իհարկե, իհարկե։ Ես վերակենդանացման մասնագետ եմ եւ շանսը միշտ կա։